Ահա, եւ իր վերջնագծին մոտեցաւ «Հայ ազգային երգարուեստի առաջին բազմաձայնողն ու անխոնջ մշակը» խորագրով նախագծային աշխատանքը, քարտեզագրելով Քրիստափոր Կարամուրզայի ուղին։ Նախագծին մեր մասնակցության նպատակն է ուսումնասիրել եւ ծանոթանալ աշխարհացոյց կրթական հարթակին իրենց ողջ հնարավորություններով եւ գործիքակազմով եւ հարթակի օգնությամբ հանրահռչակել ազգային երաժշտության մշակութային պատմության մեջ նշանակալի տեղ զբաղեցնող Քրիստափոր Կարամուրզայի կյանքն ու ստեղծագործական գործունեությունը։ Նախագծի շրջանակում ձգտել ենք բացահայտել նրա ավանդը հայ ազգային երգարվեստի զարգացման գործում, ներկայացնել նրա անհատականությունը նոր ժամանակակից ձևաչափով, համատեղելով պատմամշակութային հետազոտությունն ու աշխարհացոյց հարթակի ընձեռած տեխնոլոգիական լուծումները։ Նախագծային աշխատանքի իրականացման համար ձևավորվել է աշխատանքային խումբ, որի կազմում ընդգրկված էին գործիքային կատարողական արվեստ, երգեցողություն եւ դիզայն մասնագիտությունների ուսանողները, ակտիվորեն համագործակցելով քոլեջի 4 մանկավարժի հետ։ Կազմվել է գործողությունների պլան, բաշխվել են պարտականությունները եւ հստակեցվել հետազոտական ուղղությունները։ Հետազոտական աշխատանքների ընթացքում այցելել ենք գրադարաններ, ուսումնասիրել ենք Կարամուրզայի կյանքի և գործունեության վերաբերյալ մատենագիտական և արխիվային նյութեր։ Կազմակերպվել են հարցազրույցներ և հանդիպումներ ոլորտի մասնագետների և երաժշտագետների հետ։ Հավաքագրվել են փաստեր, լուսանկարներ և ձայնագրություններ Կարամուրզայի կյանքի և գործունեության տարբեր փուլերի վերաբերյալ։ Ամբողջ հավաքագրած և ուսումնասիրած տեղեկատվությունը պլանոգրաֆում վերածվել է ցուցադրության, որտեղ ձգտել ենք առավելագույն չափով կիրառել հարթակի հնարավորություններն ու գործիքները։ Դիզայն բաժնի ուսանողներից հանձնարարվել էր ստեղծել նախագծային աշխատանքի վերջնարդյունքը։ Որտեղ կահուզեց ծննդյան հոբելյանական տարեթիվը, կատարել էսքիզներ, որի հիման վրա պատրաստել է այս հուշանվերը։ Այն ունի լուսային համակարգ եւ ունի ձայնային բաղադրիչ, որի միջոցով կարող ենք լսել Կարամուրզայի ձայնագրությունները։ Եկեք փորձարկենք։ Տեղադրված է նաև QR կոդ, որի միջոցով կարող եք ծանոթանալ Կարամուրզայի ծավալած գործունեությանն ու ազգային երգարվեստում թողած իր անկշռելի գործունեությանը։ Կարամուրզան 19-րդ դարի վերջին քառորդի այն ականավոր Նախագծի արդյունքում ստեղծված համալիր մշակութային կրթական արտադրանքը միավորում է պատմագիտական, երաժշտագիտական և գեղարվեստական մոտեցումները։ Այս նախագծային աշխատանքին մասնակցությունը հնարավորություն տվեց ձեռք բերել հետազոտական, վերլուծական և ստեղծագործական հմտություններ, ստեղծել նյութ, որը կարող է լինել որպես կրթական և մշակութային միջոց, նպաստել Կարամուրզայի ժառանգության հանրահռչակմանը։ Աշխարհացույց հարթակի օգնությամբ և գործիքակազմով ավելի պատկերավոր դարձնել Կարամուրզայի գործունեությունը՝ համադրելով ավանդական արժեքներն ու ժամանակակից տեխնոլոգիաները։ Նախագիծը հաջողությամբ իրականացվեց աշխատանքային թիմի համագործակցության, պատասխանատվության և ստեղծագործական մոտեցման շնորհիվ։ Այն ոչ միայն խորացրեց մեր գիտելիքները հայ երաժշտական ժառանգության վերաբերյալ, այլև խթանեց մեր նախաձեռնողականությունն ու ազգային մշակույթի հանդեպ հետաքրքրությունը։ Նախագծի արդյունքում Կարամուրզայի կերպարը ներկայացվել է նոր դիտանկյունից։ Աշխարհացույց կրթական հարթակի ամբողջ անձնակազմին այս նախաձեռնության և հնարավորության համար շնորհակալություն։